Բաց TV հարգելի հետևորդներ եւ բարեկամներ, հաշվի առնելով մեր հեռուստաընկերության ներկա ծանր ֆինանսատնտեսական վիճակը, ձեզ ենք ներկայացնում Բաց TV հաշվեհամարները եւ ակնկալում ձեր օժանդակությունը մեր հետագա հաղորդումները վերսկսելու նպատակով։ Նախապես շնորհակալ ենք մեր բոլոր բարեկամներին ու հետևորդներին։ Խորին հարգանքով ձեր Համլետ Ղուշչյան։ Բարև ձեզ բարեկամներ, ես ուրախ եմ ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին, հատկապես այս պահին Միացյալ Նահանգներում գտնվող Բաց TV-ի բոլոր երկրպագուներին։ Գիտեք, մենք այս ժամին, այս պահին հեռավար տարբերակով ուղիղ կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներում բնակվող մեր հանրահայտ հայրենակցուհու, հայտնի բլոգեր, հասարակական գործիչ Քրիստինե Հալաջյանի հետ։ Բարև ձեզ Քրիստինե։ Բարև ձեզ պարոն Ղուշչյան, բարև բոլորին։ Շատ ուրախ եմ, որ դու նորից Բաց TV-ի եթերում ես, եւ գիտես, Բաց TV-ն այն հեռուստաալիքն է, որտեղ իսկապես ամեն ինչ բաց է, թափանցիկ, եւ մենք միշտ ուրախ ենք լսելու բաց ու ազնիվ անկեղծ խոսքը։ Փառք Աստծո, դու այն անձանցից ես, ով միշտ չի դավաճանում իր սկզբունքներին եւ ցանկացած պահի, ցանկացած պարագայում իր հայրենիքի հետ է մեր ժողովրդի կողքին։ Այնպես որ մենք կարող ենք սկսել մեր զրույցը։ Այո։ Դե բնական է, որ այս օրերի խոսակցության գլխավոր թեման հայ-ադրբեջանական սահմանի այն լարվածությունն է, այն բախումներն են, որոնք արդեն մեկ շաբաթից ավելի բոլորի ուշադրությունը բևեռել է Տաուշի մարզի եւ այնտեղ տեղի ունեցող այդ իրադարձություններին։ Խնդրեմ քո մեկնաբանությունը, ինչ կարող ես ասել այդ մասին։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը պարզապես լուծում է ներքին քաղաքական հարցեր եւ այս հարցակումը պայմանավորված է դրանով։ Կարծում եմ, որ իրանց մոտ հիմա ավելի քաոսային վիճակ է, ոնց որ մեր ժողովուրդն ասում, աչքի տեղ ունքն էլ հանեցին, ամեն ունքի տեղ աչքն էլ հանեցին, իրանց մոտ հիմա շատ ահավոր վիճակ է։ Ես հետևում եմ իրանց սոցիալական ցանցերի գրառումներին, թարգմանում եմ դրանք, ուշադիր հետևում եմ իրանց լրատվամիջոցներին եւ սոցիալական ցանցերում ժողովրդի կողմից արտահայտած մեկնաբանություններին եւ նաեւ քաղաքական մեկնաբանություններին եւ կարող եմ միանշանակ ասել, որ այսօր Ադրբեջանում զարմանք ապրած քաոսային վիճակ է։ Իրանք չէին սպասում այդպիսի հակահարված։ Այսօր նույնիսկ նկատեցի ուրեմն փոստեր, ըստ որոնց քննարկվում է իրանք մոտ բարձր պաշտոնյաների ոլորտում, որովհետեւ այս կարծիքը արտահայտեց նախկին ռազմական հրամանատար, ռազմական մասնագետ, ինչպես էր անունը չհիշում, Յաշար Այդեմիրով կարծեմ, այտենց մի հատ անուն էր, ուրեմն ինքը արտահայտեց այսպիսի մի կարծիք, որ Ադրբեջանում իրանց գեներալի սպանությունը այդ օազի մեջ, դա բացարձակ չէր կարող լինել Հայաստանի ուրեմն մասնագիտական փորձը կամ հմտությունները, այստեղ խառնված են երրորդ երկրներ, եւ որ նաեւ քննարկում են ույքին դավաճանության հարցը եւ իրանք շատ խիստ քննություն են դրել, որպեսզի ուսումնասիրեն։ Եվ դա շատ բարձր ու հստակ արտահայտում այն տեսակետը, որ նրանք իրանք գերագնահատում են եւ թերագնահատում են հայկական ռազմական մասնագիտական հմտությունները, դրանով իսկ սկսել են թշնամիներ փնտրել այնտեղ, որտեղ այն չկա։ Իսկ ճշմարտությունը այն է, որ այսօր Հայաստանը տիրապետում է այնպիսի ճշգրիտ զենք ու զինամթերքի եւ ունի այնպիսի բարձր մակարդակի ռազմական հմտություններ եւ գիտելիքներ, որ կարող է վերացնել իրանց գեներալին եւ դրանով ամբողջ իրանց ռազմական եւ քաղաքական հասարակությանը գցել ուրեմն ահուսարսափի եւ քաոսի մեջ։ Ահա թե ինչ է կատարվում Ադրբեջանում։ Եվ բացի դրանից այնտեղ խոսք է գնում, որ Ադրբեջանում կա ներքին քաղաքական խմորումներ, որ Ալիևների ընտանիքը ուրեմն բաց ճակատով պատերազմում է, մի հատ ուրիշ ընտանիք կար, մոռացա, Ալիևայի Փաշաևաների, այո, Փաշաևաների հետ, եւ այս հակամարտությունը եւ այս
ռազմական գործողություններում իրանք տեսնում են հենց այդ քաղաքական դավադրությունները։ Այնպես որ մենք ուղղակի պետք է քաշվենք մի կողմ եւ թողենք որ իրանք այդ հարցերը իրար մեջ լուծեն, որովհետեւ մենք դրանց միայն շահելու ենք։ Քրիստինե, իհարկե վերջին օրերի մարտական գործողությունները ցույց տվեցին, որ մենք իսկապես հրաշալի բանակ ունենք։ Բանակ, որը մեր հպարտությունն է, որով մենք պաշտպանված ենք։ Սփյուռքում ինչպես են ընդունում այդ փաստը։ Շատ մեծ խանդավառությամբ, շատ մեծ հպարտությամբ մենք այսօր ուրեմն ունեցանք հանրահավաք, բողոքի ակցիա, ավելի շուտ Ադրբեջանի հիպատոսարանի դիմաց եւ ես զգացի ժողովուրդը ինչպիսի ոգևորվածությամբ էր տրամադրված, ինչպիսի միասնականությամբ էր տրամադրված եւ ինչպիսի փառահեղ ձևով բարձր գնահատում այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության ռազմական բոլոր գլխավորության գեներալների, բոլոր զինվորների մարտական պատրաստակամությունը, նրանց այդ դուխը, քաջությունը, գիտելիքները, մենք պարզապես հպարտ ենք, ամբողջ Թուրքից մենք պարզապես հպարտ ենք Հայաստանով ու հայերով, մեր հայ զինվորներով եւ շատ բարձր ենք գնահատում ենք ու մենք պատրաստ կանգնած ենք։ Եթե հարկ լինի, ես շատ Թուրքից գիտեմ ազատամարտիկների, որոնք այսօր խմբեր են գումարում, պատրաստ են կամավոր գրվեն նաեւ երիտասարդների շրջանում, շատ եմ տեսնում այդպիսի մտադրություններ, այդպիսի տրամադրություններ, որոնք պատրաստ են ուղղակի գան եւ կռվեն Հայաստանի զինվորների կողքին։ Միանշանակ։ Գիտես, հավանաբար դու էլ նկատել ես, որ վերջին շրջանում իսկապես հետաքրքիր զարգացումներ են գնում նաև Հայաստանում, տեղյակ եք այդտեղ, թե ինչ խմորումներ են տեղի ունենում հասարակական, քաղաքական վիճակի մասին, ներքաղաքական, ինչ գիտեք եւ ինչ կարող եք ասել հատկապես նախկին ռեժիմի պարագլուխների այսպես մի տեսակ սսկվածության մասին։ Պարզապես նողկալի է։ Ես որակում եմ նողկալի նրանց այդ տրամադրությունները եւ նախկինների եւ չգիտեմ ներկա այսպես ասած ընդդիմությունների ինչպեսին Վանեցյանն է ես ուղղակի նողկալի եմ որակում այսպեսի պատերազմական շրջանում օրինակ է Նայեկ Մալյանը եթե հագնում է կամուֆլյաժը եւ գնում է ցույց անելու պատերազմի երկրորդ օրը երբ որ Տաուշում այդպեսի մարտեր են գնում եւ հետո նրա այդ վիդեոն հայտնվում է ադրբեջանական կիբեր հանցագործության կենտրոնում որտեղ ցույց են տալիս նրա այդ կամուֆլյաժով հագուստները իբրև թե գեներալը փախել է ուրեմն դիրքերից եւ նրան ոստիկաններ բռնում հետ են տանում սա գիտեք ինչու է արվում սա արվում է որպեսզի դուխ տան Ադրբեջանի արդեն վախեցած արդեն խոճապի մեջ ընկած ժողովրդին եւ բանակին որ տեսեք դիրքերը դատարկ են հայերը փախնում են նույնիսկ գեներալներն են փախում դուխով առաջ գնացեք ինչի համար են դա անում որովհետեւ երբ որ Ադրբեջանում եղավ 60000 հոգյանոց ցույց ընդամենը 150 հոգի կամավոր գրվեցին 10 միլիոնանոց Ռուսաստանի Սփյուռքից ընդամենը 8 հոգի կամավոր գրվեցին սա այնպեսի խայտարակ պատկեր է մարտական իրանց ոլորտում այնպեսի խայտարակ նկարագիր որ նույնիսկ Ալիևը երբ որ ժողով էր հրավիրել չդիմացավ եւ արտահայտեց իր զայրույթը իր ժողովրդի հանդեպ որ 60000-ով դուք ցույց եք անում ընդամենը 150 հոգի գրվում կամավոր եւ որպեսզի կարողանան դուխ տան իրանց մարտիկներին եւ նրանց ուղարկեն հայոց զորքերի վրա օգտագործում են Նարեկ Մալյանականների նմաններին, որոնք կամուֆլյաժը դիտմամբ իրանք երբեք ոչ մի ձև ռազմական որևիցե հագուստով ցույց չեն արել։ Հենց այդ օրը կամուֆլյաժով իրանք ցույց են, ես այստեղ դիտավորություն եմ տեսնում, ես որից եմ կրկնում եւ ես կարծում եմ դիտմամբ է սարված եւ հետո այդ վիդեոն հայտնվում է ազերբայջանական սոցցանցերի հենց կենտրոնում կիզակետում նա դառնում է ազերբայջանական կայքերի աստղ այսպես ասած ես կարծում եմ որ այստեղ դիտավորություն կա եւ ազգային անվտանգություն պետք է դա շատ խոր ուսումնասիրի Այո, ցավոք գալով ձեր հարցիներով պատասխանեմ, ես շատ խայտարակ եմ որակում, նողկալի եմ որակում, այս տեսակ ուրեմն Հայաստանում ապրող ընդդիմությունը, որը քննարկում է Սփյուռքին, քննադատում է Սփյուռքին ամեն տեսակ զազրելի արտահայտություններով, որակում
զարգացումները տալիս Սփյուռքին, որ այսօր բոլոր community-ները, բոլոր ուրեմն Սփյուռքի համայնքները ոտքի են կանգնել, կամավոր են ուզում գրվեն, պատրաստ են կան ամեն ձևով օգնեն Հայաստանի եւ նրանք լինելով Հայաստանում, այսպես են իրանց դրսեւորում, սա պարզապես ազգային խայտարակություն է։ Ես ուրիշ որակավորում չեմ կարող սրա նմաններին տալ։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք ծրագիրը եւ հիշեցնեմ, որ հերավար տարբերակով ուղիղ կապ ենք հաստատել Միացյալ Նահանգներում բնակվող մեր հանրաճանաչ հայրենակցու IT բլոգեր, հասարակական գործիչ Քրիստինե Հալաջյանի հետ։ Քրիստինե, իհարկե դավաճաններ միշտ եղել են եւ ցավն այն է, որ դրանք կան եւ Սփյուռքում եւ մեզ մոտ մասնավորապես մի ոմն լրագրող կա Գայանե Մանուկյան, ով այսպես դարձել է նախկին իշխանությունների ջատագովը, անգամ փորձում է մեզ էլ դատի տալ, չգիտեմ ով է նա, այդ նայն լրագրողն է, որը դրա իրավունք ունի իսկապես։ Ես չեմ կարծում, որ նա ինչ-որ նշանավոր մարդ է, նա շատ աննշան մարդ է, համարյա թե համայնքում նրան ոչ մեկ չեն ճանաչում, ճանաչողներն միայն վատ կարծիք ունեն, այնպես որ ես չեմ կարծում, որ արժե եթե տրամադրել խոսալ նրա մասին։ Լավ, հասկացա ձեզ, հասկացա։ Շարունակում ենք ուրեմն։ Տեսեք, ես պիտի ասեմ, որ ինչպես միշտ Սփյուռքը նորից շատ միասնական է այն պահին, երբ Հայաստանի գլխին ինչ-որ վտանգ է կուտակվում եւ այս վերջին զարգացումները ցույց տվեցին, որ Սփյուռքում իսկապես կա այդ ոգին։ Ինչով ես դու դա բացատրում։ Ես կարծում եմ, որ Սփյուռքը ուղղակի կարիք ունի, որպեսզի իրան նկատեն։ Սփյուռքը միշտ է միասնական եւ միշտ է պատրաստական։ Ուղղակի այսպիսի պահերին մենք հատկապես ուշադրություն ենք դարձնում Սփյուռքին, որը կարողանում է ռեսուրսներով միջազգային հարթակների վրա հարցեր լուծի։ Օրինակ այսօր մենք ցույցից հետո ներկայացուցիչների պալատում Սենատում Ամերիկայի քննարկվեց Ադրբեջանի հարցը, ուրեմն առաջ բերվեց մեր լոբիի արդյունքում մեր սենատորների կողմից հարցը փոփոխությունների, թե որ կոնգրեսը պետք է շատ օրը քննություն անցկացնի, այն 100 միլիոնից ավելի դոլարի տրամադրված պաշտպանական ռազմական գումարի համար, որ տվել է Ամերիկան Ադրբեջանին, որովհետև իրենց լոբիիստ, ուրեմն սենատորները այդտեղ ներկայացրել են, որ օգնությունը նաև պետք է տրամադրվի Ադրբեջանի այն ընտանիքների, որոնք գաղթական են, եւ չգիտես ինչի մոռացել էին նշեն այն հարյուրավոր ընտանիքներին, հազարավոր ընտանիքներ, որ գաղթել էին նաև Արցախի շրջանից հայերի կողմից։ Եվ հիմա արդեն շատ քննություն է անցկացվելու այդ հարցով, եւ դա արդեն փառահեղ հաղթանակ է, քանի որ դա թույլատնում է Ադրբեջանի արտաքին քաղաքականությունը, ինչպես նաև հետագայում տրամադրվելիք որևիցե ռազմական օգնություն Ադրբեջանին, բացի դրանից բարձրացնում է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը, որ այս ուրեմն համատարած կարանտինի շրջանում, որ ամբողջ մոլորակն է կարանտինի մեջ, նրանք հարձակվում եւ դադարեցել են բոլոր պատերազմները, նրանք պատերազմ են հայտարարում եւ սպառվում են նաեւ ատոմականին։ Ահա այս հարցերը, որ արդեն քննարկվելու է, դա հայտարար պարտություն է Ադրբեջանի արտաքին քաղաքականությունում եւ դա արդյունքն է Սփյուռքի ուրեմն գործողությունների Սփյուռքի մեր լոբիստները, մեր կազմակերպությունները, ինչպես նաեւ ժողովուրդը իր նամակներով, իմեյլներով եւ այլն ստիպում է ճնշում է գործադրում տարբեր քաղաքական հարթակներում, Սփյուռքի տարբեր երկրներում, որպեսզի այսպիսի որոշումներ առաջ քաշվեն ու այսպիսի քննություններ անցկացվեն։ Սփյուռքը շատ կարող է անել Հայաստանի համար։ Ես կարծում եմ, որ Հայաստանը պետք է շատ լուրջ վերաբերվի, որովհետեւ Սփյուռքը ես ասել եմ ու եմ ասում, այնպիսի մի զենք է, որ չունի աշխարհում հայկական Սփյուռքի մասնավորը ոչ մի ուրիշ ազգ այդպիսի Սփյուռք չունի եւ Սփյուռքի պոտենցիալը ամբողջովին չի օգտագործվում Հայաստանի կառավարության կողմից։ Ես հուսով եմ, որ կմշակվեն հատուկ ծրագրեր, իրականացվեն հատուկ ծրագրեր օգնելու, սատարելու, որպեսզի ավելի շատ հայեր ներգրավեն, ուրեմն ներկայացուցիչների պալատ, կոնգրեսներ, տարբեր տեսակի կառավարական ուրեմն համակարգերի մեջ, ռազմական համակարգերի մեջ, որպեսզի կարողանան այդ փորձը նաև ռեսուրսները ծառայեցնել Հայաստանի Հանրապետությանը, մեր հայրենիքին, որ այսօր հանդիսանում է Սփյուռքի բունը, ծառի բունը, եւ առանց իր բունի ծառերը ճյուղերը չեն կարող դիմակայել
որ առանց իր ճյուղերի բունը չի կարող դիմակայել։ Մենք միասին ենք այդ աճող հարթամ այդ ծառը եւ մենք ինչքան շուտ հասկանանք դրա մասին, ինչքան շուտ կարողանանք մենք օգտագործենք մեր ռեսուրսները, այնքան մեր օգուտն է բոլորիս։ Եվ Հայաստանի եւ Սփյուռքի եւ Արցախի այս միասնության մեջ է Հայաստանի հայ ժողովրդի ուժը եւ զորությունը։ Քրիստինե, գիտես, Սփյուռքի միասնականության մի փայլուն օրինակ էլ ցույց տվեցին Ռուսաստանի Դաշնության հայերը, այսինքն ռուսական Սփյուռքը, խոսքը վերաբերվում է մեր Ծիրանի հետ կապված հայտնի պատմությանը, երբ բեռնատար մեքենաները, որոնք հայտնվել էին Մոսկվայում, փորձեցին ադրբեջանական այն անձինք, որոնք այդ առևտրի կենտրոնի տերերն էին, ամեն ինչ անել, որպեսզի Ծիրանը չվաճառվի այնտեղ եւ հետ էին ուղարկում, բայց ոտքի կանգնեց մեր ռուսական Սփյուռքը ոչ միայն Մոսկվայի հայերի միության, այլև շրջակա մյուս քաղաքների եւ հաշված ժամերի ընթացքում փաստորեն այդ բոլոր մեքենաները, որոնք բարձված էին մեր ոսկե Ծիրանով, անմիջապես բաժանվեցին հայկական համայնքների ներկայացուցիչներին եւ ինչպիսի տոնակատարության դա վերածվեց։ Տեղյակ եք։ Միանշանակ տեղյակ ենք, ամբողջ Սփյուռքն է դրա մասին խոսում եւ հարթն է Ռուսաստանի ուրեմն Սփյուռքին, ամբողջ Ռուսաստանը բնակ Սփյուռքահայությանը։ Ես ուղղակի հպարտ եմ, որ մենք ունենք այդպիսի հայրենակիցներ աշխարհի բոլոր ծայրերում։ Նրանք ոչ միայն Ռուսաստանում, այլ աշխարհի բոլոր ծայրերում են այդպես։ Հայը ուղղակի մի հատ չտեսնված սիրով է լցված։ Միմյանց նկատմամբ հիմա եւ դա բացառիկ զարթոնք է ամբողջ հայացքի մոտ։ Ես ասում եմ, ես ուղղակի ցնցված եմ, ես 3 օր նայել եմ, հուսվել եմ, լացել եմ, ուրախացել եմ Ռուսաստանի մեջ հայերի հետ միասին եւ բացառիկ իրանք հայրենասիրություն դրսեւորեցին, չտեսնված եւ ես ուղղակի կարող եմ միայն հպարտություն ապրել, միայն հպարտություն ու լինելով ես ինքս Սփյուռքի անդամ հպարտ եմ ուղղակի։ Եվ կարծում եմ, որ այդ քուրերը որ երկրում են, որ հայտնվեին, հենց այդպիսի ճակատագիրեր ունենալու են։ Եվ նրանց արածը դա տնտեսական ուրեմն պատերազմ էր։ Տնտեսական բառից բուն իմաստով պատերազմ էր ադրբեջանցիների դեմ։ Նրանք փորձեցին ուրեմն վնասել, թե պատկերացնում նրանց վնասելը, փոքրինչ վնասելը ինչպիսի մեծ օգուտ է բերելու, եւ այսօր դա վերածվեց Ծիրանի փառատոնի, ես չգիտեմ, ուրախանում եմ եւ այնքան ափսոսում եմ, որ ես Ռուսաստանում չեմ եւ չեմ կարող նրանց հետ ուրախանալ։ Բրավո Ռուսաստանի հայությանը, փառք ու պատիվ ձեզ։ Իրեք պիտի ասեմ, որ իսկապես Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներից մեզ զանգահարում էին եւ ասում էին, մենք նույնպես պատրաստ ենք այդ ֆուրերը ընդունել, մեզ մոտ բաժանել, մասնավորապես երեք մենք զրույց ունեցանք Երավար տարբերակով Վորոնեժի հայերի միության ղեկավար Կամո Չոբանյանի հետ եւ նա ասաց, որ մենք ընդամենը մեզ բաժին հասավ 7 ֆուր, իսկ մենք պատրաստ էինք 1 տասնյակից ավելի ֆուրեր ընդունել։ Այսինքն ես ընկերուհիներ ունեմ, որոնք սահմանային գոտում են ապրում Ռուսաստանի եւ Եվրոպայի, այդ քաղաքներում են ապրում, նույնիսկ այնտեղ է հասել մեր ոսկեղենիկ Ծիրանը։ Ես ուղղակի հպարտանում եմ, մնում ես մենակ Եվրոպա հասնել, գալ հասնել Ամերիկա ու ամեն ինչ ասից լրանար, արդեն ընդհանուր լիներ։ Ես ուղղակի հպարտություն եմ ապրում, բրավո, փառք ու պատիվ մեր Սփյուռքին ուղղակի։ Իդեպ ինչ որտեղ պիտի շնորհակալ լինենք ադրբեջանցիներին, որ մեր Ծիրանը այդպես մեկ անգամ եւս գովազդվեց աշխարհում։ Միանշանակ։ Եվ գիտեք, մի քանի որ խոսք գնաց դրա մասին, ես ուզում եմ նաև նշել մի բան է։ Քանի որ վերածվեց Ծիրանի փառատոնի, ես շատ տեսա այնտեղ, որ բարի խմբեր եկան, երգիչներ եկան, ուղղակի հպարտությամբ նայում էի այդ ամեն ինչը, հետևում էի, ուրախանում էի եւ նկատեցի, որ մեր այդ ծանոթ աստղաբույլերից, այսպես ասած, շոու բիզնեսի ներկայացուցիչներ ոչ մեկ համարյա չկարան։ Եվ ստեցի ուշադրություն դարձնել, նույնիսկ այս 5 օրվա ընթացքում, որ այս ամենը կատարվում է, համարյա թե այդ շոու բիզնեսի շրջանակներից ոչ մի ձայն, ոչ մի հնչյուն չի եղել զինվորների ոգևորելու, ուրեմն մեր զոհված զինվորների համար սգալու, ժողովրդի դուխը բարձր պահելու, անվճար ժողովրդի համար երգելու, ես չգիտեմ ոգևորել, ես ուղղակի խսախ հայտարարություն եմ ուղղակի,
ինչից են վախենում կամ ինչից են զգուշանում, արդյոք իրանք սպասում, որ հեսա հեղաշրջում ալինելու հանկարծ չեն ուզում են մյուսների հետ իրանք թարսվեն, թե ուղղակի վախենում են վիրավոր են նախկիններին, որոնք իրանք ջերմոցային աստղիկներ են ստարկել։ Ես սային եմ որակում որպես խայտարակ պարտություն մեր ազգի շոու բիզնեսի շրջանակներում։ Ես սա հստակ ցույց է տալիս, թե ինչպիսի սխալ մարդիկ են եղել բեմում եւ քաղաքական, եւ հասարակական գործունեության, եւ այսպիսի պարագայում, եթե նույնիսկ նրանք չեն կարողանում սկզբունքային իրենց դրսևորեն եւ նայում են սեփական շահերի կամ անձնական հարաբերությունների, ես կարծում եմ, որ նրանք իրավունք չունեն այլևս լինեն շոու բիզնեսի ներկայացուցիչներ եւ երկրի հայազգի համար։ Իրանք կարող են երկել անձնական այդպիսի մարդկանց համար նրանց արժեքներին, բայց իրանք պետք է զրկվեն այդ հեղինակություն, որ ունեն ժողովուրդն է նրանց աստղսարքեր, ժողովուրդը նրանց պիտի իջեցնի այդտեղից։ Այո, միանգամայն իրավացի ես եւ շատ ցավալի է, գիտես, ես անգամ մի շարք հանրահայտ մշակութային գործիչների երբ առիթ եղավ վերջերս շփվելու, զարմացած էի, ասում եմ, լսեք, միթե դուք չեք հասկանում, որ նախկինների վերադարձը բացառված է, որ նրանք այլևս չեն կարող վերադառնալ։ Հայ ժողովուրդը երբեք չի կարող երկրորդ անգամ ներել այն ռոբասերժական ոհմակի վերադարձին, որի մասին ինչ որտեղ շատերը նաև թաքուն էսպես երազում են։ Այո, դա հոգեբանական վիճակ է, քանի որ նրանք ունեցել են ավելի նախկին իշխանության ժամանակ եւ հստակ պատկերացնում են, որ այդպիսի կյանք չեն ունենալու այս ներկա կառավարության ժամանակ, իրանք փորձում են իրանքից բաներ են իրականությունը, որ կա, եւ փորձում են իրանք ֆանտազիաները համարեն իրականություն, որը չկա եւ չի լինելու։ Նախկիներին վերադարձ չի լինելու։ Եթե նույնիսկ նույն փորձեն զինված հեղաշրջում անցկացնեն, դա ուղղակի բերելու ալյումի է բերելու եւ հասկանց այդ սփյուռքից դա թույլ չեն տալու եւ այն մարդիկ, ովքեր կկանգնեն այդպիսի հեղաշրջման գաղափարակիցների կողքը, պատասխան կտան ուղղակի եւ պատմության առաջ եւ հայազգի առաջ։ Դե ես հիշում եմ քո վերջին ելույթներից մեկում դու ասացիր, որ հայ ազգը անպարտելի է։ Մեր զինվորի ոգին հնարավոր չէ այսպես հաղթահարել, նրան փորձել ծնկի բերել։ Ես կարծում եմ, որ այդ կարծիքին են նաև մեր հայրենակիցներից շատերը։ Այո, միանշանակ մեր մեջ մի տեսակ զարթոնք կա հիմա հայկականության, հայաստիության, եղբայրասիրության, ես դա տեսնում եմ Սփյուռքում, ես դա տեսնում եմ Հայաստանում, ես դա տեսնում եմ Արցախում, եւ դա անկերպայ ուղղակի, դա արդեն փաստ է, դժտել հնարավոր չէ, եւ չկանգնել այդպիսի սիրով եւ բարի, ծաղկեցնող ուժի կողքը եւ հուսալ ինչ-որ պարակտման, ինչ-որ հեղաշրջման, ինչ-որ բռնակալության, նախկինը ետ բերելու հետ, ես ուղղակի պարզապես մարդ պետք է խեղաթյուրված հոգեբանություն ունենա, որ այդպիսի մտքեր ունենա, ես դա չեմ հասկանում, ի վիճակի չեմ դա հասկանում։ Քրիստինե, ես հույս ունեմ, երբ որ այս համաճարակը կդառնա պատմություն, ճանապարհները կբացվեն, դու ինչպես միշտ մեկ անգամ տարին, այսպես գալիս է իր Հայաստան, կշարունակես այդ ավանդույթը եւ մենք քեզ հնարավորություն կունենանք արդեն հյուրընկալել նաեւ Բաց TV-ի տաղավարում։ Մեծ հաճույքով։ Ես այո հույս ունեմ, որ ճանապարհները կբացվեն եւ մենք առիթ կունենանք, ես շատ կարոտում եմ Հայաստանը, ես իմ ամեն ամառ եկել էի, գալիս էի, հիմա էլ պետք է այդտեղ լինեի եւ շատ ցավում եմ, որ ճանապարհները փակելու չեմ կարող։ Հուսով եմ, որ կբացվեն, հուսով եմ ամեն ճանաչմանը կլինի եւ մենք այսպեսի կարոտախտով չենք մնա։ Այո։ Ամեն տարի։ Դե քեզ վաղ չվիճակվեց մասնակցել Ծիրանի համաշխարհային տոնակատարությանը, հույս ունեմ, որ խաղողի տոնակատարությանը դու Հայաստանում կլինես։ Այո, հուսով եմ այդ ֆորեն Ամերիկայի կհասնենք։ Եղավ Քրիստինե, շնորհակալություն։ Իսկապես շատ հաճելի էր քեզ հետ զրուցելը, պայմանավորվենք, որ պարբերաբար թեկուզ հեռավար տարբերակով զրուցենք միմյանց հետ, փոխանակենք կարծիքներ, դա շատ կարևոր է եւ ամենակարևորը մեզ համար այն է, որ դու մեզ հաղորդում ես Սփյուռքի նույնպես անպարտելի ոգին, որ Սփյուռքը միշտ մեր ժողովրդի կողքին է։
Եղավ, շնորհակալություն։ Բարեկամություն ձեզ, շնորհակալ եմ հրավերությանը։ Շերի բարեկամներ, մենք հերավար տարբերակով խոսում էինք, զրուցում էինք Միացյալ Նահանգներում բնակվող մեր հանրահայտ բլոգերներից մեկի Քրիստիանե Հալաջյանի հետ, ով միշտ մեր ժողովրդի կողքին է, ով հավատում է Հայաստանի վաղվա օրվան։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Բաց TV հարգելի հետևորդներ եւ բարեկամներ, հաշվի առնելով մեր հեռուստաընկերության ներկա ծանր ֆինանսատնտեսական վիճակը, ձեզ ենք ներկայացնում Բաց TV հաշվի համարները եւ ակնկալում ձեր օժանդակությունը մեր հետագա հաղորդումները վերսկսելու նպատակով։ Նախապես շնորհակալ ենք մեր բոլոր բարեկամներին ու հետևորդներին։ Խորին հարգանքով ձեր Համլետ Ղուշյան։